Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ես անհայտ կորվածի հարցով եմ ուզում լրատվություն անել։ 20 թվին ձեզ հետ հանդիպել եմ։ Հա, եղբայր։ Դեկտեմբերին։ Հա։ Պատմել եմ ինչ եղել է, դուք ինձ խոստացել էիք, որ հետաքննություն է լինելու ու պատժվելու են։ Այն օֆիցերները, ովքեր թողը փախել են երևի։ Պատերազմի ժամանակ, անհայտ բան։ Հա, ով թողը փախել է, հիմա համ մեդալ ունի, համ մի հատ էլ բարձր աստեղ։ Ու այդ երեխուց մինչև այսօր նորություն չկա։ Հավանաբար ինքը գերի է։ Դե գիտեք, հաստատված Փաստով, հա, ես հաստատված ես գերիների Աստծուն պրոստ խնդրում եմ, որ գոնե գերի լինի, որ սաղ լինի։ Հիմա կարևոր հարց է, էլի, այդ երեխան չկա։ Մենք տեղյակ չենք իրանցից։ Հակոբյան Հակոբ Խաչիկ է, ինքը Սևանի բնակիչ է։ Հակոբյան Հակոբ Հա, մենք սենց խաղաղության ենք գնում ուժեղ, բայց մենք գերի ունենք այնտեղ։ Ես գերի ունեմ։ Եղբայր, ինչ խաղաղություն։ Տեսեք, բա ինչ անենք։ Չգնանք խաղաղություն։ Գնանք իրան, գնանք, պարտադիր գնանք, բայց գերի հարգելիս, տեսեք, հարգելիս, եկեք սենց նայենք։ Այսինքն դուք անազատության մեջ գտնվող մարդկանց վերադարձը հավանական է խաղաղության եւ ոչ թե պատերազմի դեպքում, որովհետեւ պատերազմի դեպքում չի լինելու վերադարձ։ Խաղաղությունն է, որ այդ վերադարձի հնարավորությունն է։ Գերիները նոր ձեր սեղմենք, ասենք խաղաղություն բարի շենք։ Ես ասում եմ, եթե մի րոպե, ներողություն, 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 ուրիշ բան եմ ասում, ասում եմ, եթե չբարիշենք, գալու հավանականությունը դրանով ոչ թե ավելանում է, այլ նվազում է։ Էս է շատ կարևոր։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր վերադարձել են, վերադարձել են խաղաղության օրակարգի շնորհիվ, որ խաղաղության օրակարգը չլիներ, չէին վերադառնալու, որովհետև եթե կոնֆլիկտ է, թշնամանքը շարունակում է, խորանում է, ինչի պետք է վերադարձնեն։ Կամ փոխանակում ա եղել, կամ խաղաղության օրակարգի շրջանակներում վերադարձ է տեղի ունեցել։ Ես նկատի ունեմ խաղաղությունը եւ այդ թեման իրար ոչ թե խանգարում են, խաղաղությունը ոչ թե խանգարում է դրան, այլ նպաստում է։ Երկրորդը, մենք պետք է մթնոլորտը փոխենք, աշխատանքային մթնոլորտ ստեղծենք, որ կարողանանք ինֆորմացիայի փոխանակում անենք։ Մենք հասկանում եմ, հասկանում եմ, բայց հենց ես միշտ մեր հարգելի անհետ կորած զինվորների հարազատների հետ հանդիպելու ժամանակ ասում եմ, մենք ներողություն խնդրելով, որ մենք մինչև մի չենք կարողացել այդ խնդիրը, ձեզնից էլ եմ ներողություն խնդրում։ Դուք 21 թվին էլ ասեցիք 2 ամիս գերիները թող սպասեն, թող մեզ ներեն։ Սպասեցին, 6 տարի անցավ այդ 2 Բայց 21 թվից քանի գերի է վերադարձել։ Փառք Աստծուն։ Քանիսն է վերադարձել։ Տասնյակները, տասնյակները վերադարձել են։ Տասնյակները վերադարձել են։ Ես ուրիշ բան եմ ասել, ասել եմ, եթե հիմա պետք է վերադառնան այսօր կամ իմ ասածից մի քանի օր հետո գերիներ վերադարձան 21 թվին։ Աստված սաղ գան, այսօր գան։ Ամենօրյա աշխատանք է տեղի ունենում, ամենօրյա աշխատանք է տեղի ունենում։ Իրանց մենակ թողող, այդ օրը գցող այդ օֆիցերները Այդ արդեն Դուք ինձ խոստացել եք։ Ինչ եմ խոստացել, ինչ եմ որ պատժվելու են։ Եղբայր, ես բայց զվանի են ստացել ու մեդալ։ Եղբայր, ես չէի կարող խոստանա, որ էսինչ մարդ, մի րոպե, սպաս, մի րոպե, մի րոպե։ Ես չէի կարող խոստանա, որ էսինչ մարդը պատժվելու է։ Ես խոստացել եմ, որ եթե որևէ մեկը որևէ հանցանք ա գործել, կպատժվի։ Եվ այդ քննություն ա լինելու, բայց այդ քննությանը պետք է այդ զինվորներն էլ կանչվեն։ Ոչ մեկ չի կանչվել, այսինքն քննություն չի եղել։ Ոնց պատժվեն։ Բացառված է քննություն եղած։ Բայց զինվորները բացառված է այդ հարցով, այդ երեխու հարցով։ Ոչ մի բան չէ, ոչ բացառված է քննություն։ Տվյալը դուք ասեցիք, չէ՞, անազգանուն ասեցիք։ Ես ձեզ էլ եմ ասել, ձեր օգնականն էլ գիտի դա։ Շատ լավ։ Հիմա իմ այդ հարցերով զբաղվող օգնականը, ով որ անհետ կորածների միջգերատեսչական հանձնաժողովի անդամ է, ինքը ստեղ է, ինքը ստեղ է հիմա։ Բայց անունն էլ հնչեցրիք, կխնդրենք քննչական կոմիտեն լրացուցիչ պարզաբանում կտա, թե ինչա, ինչ ճանաչում եք, հա։ Ես էլի ասում եմ, էլի ներողություն եմ խնդրում, էլի ներողություն եմ խնդրում, որ մինչև հիմա այդ հարցը լուծված չի, բայց էլի եմ ասում, խաղաղությունը այդ հարցը լուծելու է եւ ոչ թե խաղաղությունը այդ հարցի խոչընդոտ է։ Չեմ կարող հարմարվեմ։ Ոչ մեկս էլ հաստատուն խաղաղություն, բայց այնտեղ գերի ունեք։ Էդի բա ինչ անենք։ Ինչ անենք, պատերազմ անենք։ Չէ։ Բա ինչ անենք։ Ուրեմն հաստատուն չի խաղաղություն։ Չէ, մի րոպե, բա ինչ անենք։ Հաստատուն չի ուրեմն, չէ՞։ Չէ, եթե սխալ եմ ասում, ուղղ։ Ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ, մենք ասել եմ խաղաղությունը հաստատված է, բայց խաղաղությունը ուժեղանալու, ինստիտուցիոնալանալու խնամքի կարիք ունի։ Եւ խնամքի կարիք ունի։ Եւ մենք այդ խնամքը տանում ենք։ Այդ խաղաղությունը կարանք սենց վեդրոյի պատկերացնենք ջրով լիքը դույլ է, կարանք սենց մի ոտով շուռ տանք։ Ու հետո չեք ասում, այդ գերիներին գոնե ճան։ Ուրեմն լսեք, ես չգիտեմ ընդ շփումը։ Պաշտոնապես ասում եմ, որ մենք ամենօրյա ռեժիմով այդ թեմայով աշխատում ենք։ Ամենօրյա ռեժիմով այդ թեմայով աշխատում ենք։ Բայց մենք երկու հարց պետքա տարբերակենք։ Այն դեպքում, երբ որ մենք հաստատված գերիներ ունենք, այն դեպքում, երբ որ հաստատված չի փաստը, որ իրանք Ես պրոստ Աստված եմ կանչում, ինքը գերի լինի գոնե։ Բոլորս էլ Աստված ենք կանչում։ Բոլորս էլ Աստված ենք կանչում, բայց նաև աշխատում ենք։ Լսեք, մենք աշխարհի ամենաառաջատար հատուկ ծառայությունների հետ այդ թեմայով նաև աշխատում ենք։ Ասում ենք, խնդրում ենք, եթե կա տեղեկություն, որ կան մարդիկ, որ իրականում մենք տվյալ չունենք, բայց գտնվում են որևէ տեղ անազատության մեջ, եթե ինֆորմացիա լինի, այդ ինֆորմացիան մեզ կիսի։ Բնականաբար Ադրբեջանի հետ շատ ինտենսիվ աշխատում ենք։ Եվ երբ որ որևէ փաստ հաստատվում է, մենք այդ փաստը ի գիտություն ենք գտնում։ Այսքանն է։ Փաստ կա, որ գերի ունենք։ Փաստ, եղբայր, փաստերը խնդրում եմ, մանավանդ ճանաչում եք պարոն Միսախանյանին, այդ փաստերը իր միջոցով փոխանցեք։ Երեխեք ջան։ Հա։